Շատ շուտով Ծառուկյան ԲՀԿ ղեկավարի բիզնես ողնաշարը Արարատի ցեմենտի գործարանը լինելու է պետական եւ պատկանելու է Հայաստանի Հանրապետությանը։ Որ այդ ամեն ինչը, որ այսօր էլ ցեմզավոդից խոսեց, ես դա մասին ինձ դիմել էին, ասել էին, սենց բան ա ուզում անի, ես ասում եմ կյանքում ես չեմ կարող իմ հայրենիքը փոխեմ ունեցվածքի հետ։ Օրինական կա առել ենք, ամեն ինչն էլ հա տեղում, այդ 25 տարի անցել է նորեն հիշել։ Այդ Գուլոյան, Ծառուկյան մաֆիայի մախինացիան բացահայտվել է եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն իսկ գրություն է ստացել Հայաստանի Հանրապետության դատախազությունից, որ այդ գույքը ենթակա է պետականացման։ Հարկերն տալի ամեն ինչը տեղը տեղ։ Սա նշան է, որ արդեն նրանք զգալով, արդեն պատկերացնում են իրենց վերջը եկել է, այս վիճակով ժողովուրդ չես կարա պահել։ Եւ որևէ մեկ էլ ոչ վստահ ոչ այսօր մեր երկրի սպառնալիքը մնացել է Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը։ Էլ ուրիշ բան չկա։